Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Տիկին Նելի, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք այս զրույցին։ Մի քանի հարցերի հետ կապված կուզենք լսել ձեր տեսակետը։ Ըստ էության ձեզ շատերը ճանաչում են, որովհետև, այսպես ասենք, հեղափոխության ակունքներում եք նաև դուք կանգնած եղել, համար 1 հեղափոխականներից մեկն եք եղել։ Ձեր պայքարը շատերն են տեսել, տարբեր ցույցերի եք մասնակցել, ի աջակցություն այս իշխանության Նիկոլ Փաշինյանի։ Հիմա ես պիտի խնդրեմ դուք եւս մեկ անգամ ներկայանաք, ովքեր եթե կլինեն մարդիկ, որ ձեզ չեն ճանաչեն եւ ինչն է ձեզ մոտ այսօր դժգոհության այսպես ալիք բարձրացրել, համեցեք։ Շնորհակալություն եմ հայտնում նաև ինձ հրավիրելու համար։ Ես այո, Նելի Միքայելյանն եմ, որը կանգնած եմ եղել հեղափոխության ակունքներում եւ ոչ միայն հեղափոխության ակունքներում, դեռ 2008 թվականից, գործող իշխանության ղեկավարի ձայնը լսելով, որ մենք ոտքի կանգնեցինք, որ պետքա երկրում ինչ-որ բան փոխվի, բոլորի պայքարը ուղղված էր արատավորված համակարգի դեմ, ես այդ ժամանակվանից եմ դեռ պայքարում, նորից իր ձայնը լսելով, նորից իր խոսքերին հավատալով, Նիկոլ Փաշինյանի, այո, այսօրվա իշխանության ղեկավարի Նիկոլ Փաշինյանին, որ այսօր զբաղեցնում է վարչապետի պաշտոնը Հայաստանի Հանրապետությունում, ուզում եմ ասեմ, որ դա դեռ 2008 թվականից է, հիշում եք նույնը այն ժամանակ Ազատության հրապարակում վերջ ռոբոտացմանը, վերջ սերձաճմանը, վերջ դոդացմանը, նման կարգախոսեր չէ խոսում եւ ամբողջ ժողովուրդը հավատալով այս մարդու ձայնին, այս մարդու խոսքին, որտեղ մենք եւս Ազատության հրապարակ գնացինք, իր խոսքին ինքը մեծ հռետոր է, ինքը կարողանում է մարդկանց համախմբել, ինքը կարողանում է մարդկանց հոգիները, ոնց ասեմ, գիպնոզացնել մարդկանց եւ համախմբել։ Ուզում եմ ասեմ, որ ես դեռ 2008 թվականից այս մարդուն հավատալով գնացել եմ Ազատության հրապարակ, ինչպես նաեւ խոշտանգվել եմ ֆիզիկապես, նույն այդ Ազատության հրապարակում մեզ ծեծեցին, մենք գնացինք Տոմիասնիկյանի արձանի մոտ, ծեծի ենթարկվեցինք եւ այլն եւ այլն։ Հարգելից եւ 2018 թվականին կրկնվեց եւ դա երբ ինքը ոտքի ելավ Սերժին Մերժիր կարգախոսով, ամբողջ ժողովրդին դիմելով ֆրանսիական հրապարակից, այո, մենք միացանք իրեն կրկին հավատալով այն հույսով, հավատով, ակնկալիքով, որ այս երկրում ինչ որ բան կփոխվի, ինչը որ ինքն էր ասում, չէ՞։ Եվ Սերժին Մերժիր կարգախոսը դա ուղղված էր ոչ միայն Սերժ Սարգսյանի անձին, այլ ուղղված էր ամբողջ արատավորված համակարգին։ Ես այսպես եմ հասկացել, եթե նույնիսկ Սերժ Սարգսյանը լիներ նախագահ, մնար որպես վարչապետ, այս արատավորված պետական համակարգը, արատավորված պետական համակարգը փոխվեր, ես դեմ չէի լինի, ինձ համար մեկ է ով կլինի, ինձ միայն պետք է որ ես օրենքի երկրում ապրեմ, իմ իրավունքները չոտնահարվեն, իմ պատիվն ու արժանապատվությունը չոտնահարվեն, ես ինձ զգամ արժանապատիվ քաղաքացի Հայաստանի Հանրապետության։ Հարգելի Մարիամ ջան, ուղղակի ես կանգնեցի այո հեղափոխության ակունքներում եւ իմ խոսքը հասանելի էր, ինձ սիրողներ, հարգողները շատ էին, իմ խոսքը տարբեր ցույցերին էինք մենք մասնակցում, այո, ինձ բոլորը սիրեցին, նույնիսկ դրսից եկած մարդիկ, որտեղ ես մարդկանց կարողանում էի ոգևորել, ինչպես որ ես էի ոգևորվել, իմ ոգևորությունը տարածել այդ մարդկանց վրա, որ ամեն ինչ շատ լավ է լինելու, հատկապես երիտասարդությունը ինձ շատ սիրեց, մի խոսքով իմ խոսքը հասանելի էր, իմ խոսքը ընդունվում էր, իմ խոսքը հարգվում էր եւ այսպես կարողացանք ամեն մեկս մեր գործողությունը կատարելով, ոչ թե գործողություն, այլ օգնելով իրեն, որ կարողանանք մարդկանց հավաքել Նիկոլ Փաշինյանի կողքը եւ մենք վերջապես կատարում ենք հեղափոխություն, ինչպես ինքն էր ասում, բայց այդպես էլ հեղափոխություն Հայաստանի Հանրապետությունում տեղի չունեցավ, ընդհանրապես տեղի ունեցավ տեղափոխություն։ Եվ ապրելու ենք արժանապատիվ երկրում եւ Հայաստանի պարտ քաղաքացին, ինչպես ինքն էր ասում, ապրելու է իր իրավունքների օրենքի դիկտատուրայի երկրում, հարգելիս Մարիամ ջան, բայց կյանքը ապացուցեց դա որ այդպես չի, ճիշտ հակառակն է։ Փաստորեն 10 միլիոն հայ ոտքի կանգնեց, աշխարհասփյուր հայ ժողովուրդը ոտքի կանգնեց, Կարագանդայից մինչև Սախալին, հյուսիսից մինչև հարավ, ինչպիսի հայեր եկան Հայաստան, դուք չեք պատկերացնի, ես
որ շատ ակտիվ է այդ ժամանակ, բոլորի հետ շփվում է, ինչ ուրախությամբ, մարդիկ գիտեք այդ ուրախությունը ապրել են իրենց ամեն մի օրգանիզմի հյուսվածքով, ամեն մի հոգու ելևեջով, նույնիսկ ուրախությունից արտասվում էին, թե կարող են Սերժի ռեժիմից ազատվեն եւ վերջապես երկրում կհաստատվի օրենքի դիկտատուրա, ինչպես որ ինքն էր ասում, բայց հարգելի Մարիամ կարող եմ փաստերով խոսել եւ ապացուցել, այո, փաստերով եւ ապացուցեմ, որ մենք խաբվել ենք, ես այսօր խորը հիասթափություն եմ ապրում եւ պետք է իմ պայքարը ծավալեմ եւ խոսքով եւ փաստերով եւ ապացույցներով իլուր աշխարհի տեղեկացնեմ, որ այս իշխանությունը մեզ խաբել է, ոչինչ Հայաստանում չի փոխվել, դեռ ավելին են արատավորված համակարգը, դա քննչական համակարգ, դատախազություն, ոստիկանություն, հատուկ քննչական ծառայություն, որ ընդամենը հատուկ քննչական ծառայության տրապարետն է փոխվել, դարձել է հակակոռուպցիոն կոմիտե, կոռուպացված ամբողջ այդ մարդիկ, հա, դարել են հակակոռուպցիոն կոմիտեի աշխատողներ, ոչ մեկն այնտեղ չի փոխվել, անգամ պետական համակարգում աշխատում են, Մարիամ ջան, արժեքային համակարգից զրկված մարդիկ, նրանք բառից բուն իմաստով արհամարած ունեն մարդու ճակատագիրը, արհամարած ունեն մարդու կյանքը, արհամարած ունեն մարդու հոգսերը, ես չգիտեմ, ես պայքարելու եմ եւ խնդրելու եմ, որպեսզի մեր դրսի հայերը լսեն եւ օգնեն մեզ, որպեսզի մենք կարողանանք ժամ առաջ ձերբազատվենք այս իշխանությունից։ Տիկին Նելի, որ պահը եղավ, այսպես ասենք, հա, այն վերջին կաթիլը, որ դուք հիասթափեցիք այս իշխանությունից, ինչը ձեզ բերեց այդ կետին, ուզում եմ մի փոքր մանրամասներ հայտնեք։ Հա, շնորհակալություն Մարիամ ջան, ինձ բերեց, որ ես արդեն բավականին երկար տարիներ շփվում եմ դատական համակարգի հետ, շփվում եմ իրավական համակարգի հետ եւ այսօր այնպիսի խայտարակ դատական համակարգ է ձևավորվում, ես նույնիսկ պաստառ ունեմ, խնդրեմ ես կցանկանայի, որպեսզի այս պաստառը ամբողջությամբ հրապարակվեր, Ջանգիրյան հեռացիր։ Սկսեմ դատական համակարգից։ Եթե կարելի ասել նախորդ, ինքն էլ նախորդ է, ես օրինակ չեմ կարծում, իմ անձնական կարծիքն է, եթե ես իրավունք ունեմ, հա, արտահայտելու, ինքը նախորդների վերարտադրությունն է։ Այն չէ, որ պողպատե մանդատ, այդ չագուճը բանձիկը կապած, օրենքի դիկտատ չէ, սա սրտի կեղծիքի իշխանություն էր, որտեղ ոչ մի բան իրականություն չդարձավ։ Եվ ես այսօր այս պաստառով որոշել եմ, որպեսզի գնայի ԲԴԽ-ի դիմաց կանգնեի եւ պահանջեի Ջանգիրյան հեռացիր։ Ինչու՞, որովհետեւ հարգելի, ես տարիներ շարունակ շփվում եմ դատական համակարգի հետ, ես կարող եմ փաստել եւ ապացուցել, որ մենք ունենք շատ լավ դատավորներ, ունենք նաեւ շատ վատ դատավորներ, բայց մեր լավ դատավորները այնքանով են շատ լավ, որ եւ իրանք ունեն մարդկային արժեքներ, ունեն արժեքային համակարգ, պրոֆեսիոնալ իրավաբաններ էին, գերպրոֆեսիոնալ իրավաբաններ էին, եւ երբ որ մենք դիմում ենք դատարան, բախտ ենք ունենում լավ դատավորներին մակագրվել մեր բողոքները եւ կատարվել մանրակրկիտ լրիվ օբյեկտիվ քննություն։ Իսկ այսօր միջդատական վարույթի վերահսկողության հիմքով դատարան են ստեղծել, որը գտնվում է Աչափնյակում, ինչպես նաեւ մի քանի հոգի վերաքննիչում, հարգելիս մի խայտարակություն։ Ես ընդամենը 2 դատավորի եմ հավանում, որոնց դատական նիստերին գնում եմ։ Դատավորները նշանակվել Ջանգիրյան Գագիկի, հա, ցանկությամբ, երևի ըստ քննությունների, ես չեմ էլ կարծում, որ այդ մարդիկ իրոք քննություն են, կարող է հանձնել են քննություն, բայց այդ մարդկանց ուղեղը դատարկ է։ Եթե 2 նախադասություն անգիր են անում իրավաբանությունից, այդ չի նշանակում, որ այդ մարդիկ իրավաբաններ են։ Նախ դատավորը պետք է մեծ բարոյական արժեքներ ունենա, շատ լուրջ հավասարակշռված, կարողանա իրավաբանությանը նայել նաև բարոյական տեսակետից, հարգելի Մարիամ ջան, իսկ այս դատավորները այդպես չեն։ Իմ անձնական կարծիքը այն է, որ այդ դատավորները, որը գտնվում են Աչափնյակ թաղամասում, բացառությամբ 2 հոգու, որոնց ես շատ հարգում եմ, դրանք ընդհանրապես պատվեր կատարողներ են, ինչը որ կատարվել է իմ հետ միասին։ Բողոքները մակագրում են նրանց, գնում են ցինիզմով, ռոբոտացված ձևով նստած, ես ահավոր պատմախնդիր մարդ եմ, ես շատ մեծ արժանապատվություն ունեցող մարդ եմ, ինձ շատ լավ ճանաչում բոլոր լավ դատավորները, եւ ես այդ ցինիզմը, ծիծաղը, հեգնանքը, այսպես ձեռառնելը, հասկանում եք, ես բնականաբար չեմ կարող այդ մարդը դատական նիստերին գնամ։ Ակնհայտ իմ դատական նիստերին իմ իրավունքները խախտում են, իմ դատավարական
իրավունքը խախտում են, հարգելի Մարիամ ջան, եւ որպեսզի ես չկարողանամ սյուն դատական գործով իմ դիրքորոշումը բան անեմ, ներկայացնեմ, հա, իրենք քանի որ արդեն պատվեր են ստացել իմ դեմ որոշում կայացնելու, ինձ դատական նիստերի դահլիճից հեռացնում են, սանկցիա են կիրառում, դատական կարգադրիչները, որ չգիտեմ թե դրանք ընդհանրապես ով են եւ ինչ են դատարաններում, հարձակվում են իմ վրա, երբ որ ես մտնում եմ դատարան, վերջին դեպքը վերաքննիչ դատարանում, վերջին սեռական բնույթի հայոյանքներ են տալիս, խփում են, քաշքշում են, անհարկի առանց պատճառի խոչընդոտում են իմ մուտքը, իմ իսկ գործերով դատական նիստերին, որտեղ նաև ես տուժող եմ, կամ տուժողի իրավահաջորդ եմ, կամ տուժողի ներկայացուցիչ եմ, այսպես ասեմ, եւ ես սույնի վերաբերյալ հաղորդում եմ տալի գլխավոր դատախազություն եւ անմիջապես միջնորդություն եմ ներկայացնում, որպիսի արգրավեն տեսախցիկները եւ ձայնագրությունները, որոնք վերաբերելի ապացույցներ են, թե ով է ճիշտ, ով է սխալ։ Դիտավորությամբ չեն արգրավում ոչ տեսախցիկները, ոչ էլ ձայնագրությունները, եւ ակնհայտ սուտ բովանդակությամբ զեկուցագիր են գրում ու տալիս են դատավորին, վերաքննիչ քրեական դատարանում։ Ես հասցրել եմ այդ մի քանի փոքր հատվածի իմ հեռախոսով բանանը ձայնագրել, որը վերաբերելի ապացույց է, եւ ինձ խոչընդոտում են իմ մուտքը եւ թույլ չեն տալի։ Դրանք կազմակերպում են նաև քրեականի աշխատողները, որոնք շատ շահագրգռված են իմ բողոքների շրջանակներում բոլոր իմ դատական գործերը տապալելուն։ Այսպես, ես այդ հարցի պատասխանը ստանալու համար, Մարիամ ջան, բազում անգամ հաղորդում եմ ներկայացրել եւ ազգային անվտանգության ծառայություն, եւ գլխավոր դատախազին, դե մենք արդեն գիտենք, որ գլխավոր դատախազի դե ֆակտո գլխավոր դատախազի բանը աթորը պաշտոնը թափուր է, այնտեղ գլխավոր դատախազ իմ անձնական կարծիքով գոյություն չունի ոչ էլ տեղակալներ, որտեղ այն պիեսիմա կմանրամներ են տեղի ունենում եւ նման հանցավոր արարքներին ընթացք չի տրվում, հասկանում եք, ես հաղորդում եմ ներկայացնում հանցագործության մասին, միջնորդում եմ տեսախցիկներ, ձայնագրություններ վերցանել ու չի կատարում, պատասխանը չի գալիս, բազում իմ փտրունքներից հետո գալիս է պատասխան բանով, այդ գրությամբ, որը ոչ իրավաչափ է, որը անգործություն է դատախազության կողմից ներկայացված, վերցնում ես գնում ես դատարան, այսպես դիտավորալ են անում, որ քաշքշուկների մեջ են գնել եւ այդ տեսախցիկների ժամկետները անցնի, ձայնագրությունների ժամկետները անցնի, չկարողանան վերցանել եւ ակնհայտ սուտ ցուցմունքներ ձեռք բերեն այդ կարգադրիչներից, որոնք սադրիչ կարգադրիչներ են դատարաններում, սադրիչ կարգադրիչներ եւ կարողանան իմ գլխին ինչ որ բան սարքեն, սա առաջի դեպքը չի, ինչ տեղի ունեցավ վերաքննիչ քրեական դատարանում ամսի 18-ին, Մարիամ ջան, եւ դրա վերաբերյալ դիմում եմ գրում ես ԲԴԽ, նորից ասում եմ տեսախցիկները հանեք, վերջին սեռական բնույթի հայոյանքներ են տալիս, որպեսզի ես այդ գործին ես դատարան չգնամ եւ այդ գործերին բողոքներին չմասնակցեմ։ Մինչդեռ իմ ամբողջ 7-8 բողոքս, որ sense բան գոյություն չունի դատական համակարգում, մակագրվում է վերաքննիչ քրեական դատարանի դատավոր նշանակված Ջանգիրյանների կողմից, բանը անունը ինչ է, դրա մոռանում եմ, Տիգրան, այս վերջին դատավորը, որ նշանակվել էր, Տիգրան Սիմոնյանի վրա, Տիգրան Սիմոնյանի, մենք վերաքննիչ քրեական դատարանում գերպրոֆեսիոնալ դատավորներ ունենք, ես չեմ ուզում իրանց անունները տամ, բայց 4-5 հատ գերպրոֆեսիոնալ դատավորներ ունենք։ Մենք այսօր Ջանգիրյանի քմհաճույքի պատճառով զրկվել ենք արդար դատաքննության իրավունքից։ Խախտվել է Հարգելի Մարիամ ջան, Սահմանադրության 19-րդ հոդվածը, մենք չենք կարողանում դատական պաշտպանություն իրականացնել։ Այսպես, եւ ասում եմ, որ այո, այդ խոչընդոտները ստեղծում են եւ քրեականի աշխատողները, շարունակեն միտքս, որ շատ ընկած իմ հետևից ինձ հետապնդում են եւ նախաքննությունն են խոչընդոտում եւ դատական նիստերն են խոչընդոտում, անգամ կա դեպք իմ բողոքով, որ քրեականի աշխատողները բարձրանում են դատավորի մոտ եւ ասում են այդ բողոքը մերժի։ Այդ բողոքը վերաբերվում էր քննչական կոմիտեի նախկին
ղեկավար Աղբան Հոսեփյանի սիրուհիներից մեկին Լիլիթ Պետրոսյանին, Լիլիթ Սամվելի Պետրոսյանին, որը բնակվում է ըստ քրեական գործերի նյութերով այդ Քաջազնունի վեճ շենք 160 բնակարանում եւ աշխատում էր քննչական կոմիտեում որպես անցաթուղթ գրող եւ բազում հանցագործություններ է կատարել իմ անձի դեմ եւ բազում հանցագործություններ են կատարվել իմ անձի դեմ հանուն իրա եւ միջև օրս բազում հաղորդումներ եմ տալիս ապացույցներով ոչ մի ընթացք չկա։ Վերջինս դեռ քննչականում է աշխատում։ Չէ, ես այս վերջին բողոքի շրջանակներում քննչական կոմիտեի դեպարտամենտի ղեկավարի գրություն էր ուղարկել այդ դատավորին, թե իբրև ինքը գտնվում է ամուսնացել է եւ գտնվում է բանում Չէ, գտնվում է, չէ, երեխա է ունեցել, հա, այդ արձակուրդում է գտնվում, հա, հարգելիս, ես չեմ էլ հավատում, որ դա, ես չգիտեմ, իմ անձնական կարծիքն է, ուղղակի չեմ հավատում, որ դա ամուսնացած լինի, կամ դա ինչ տղամարդ պետք է լինի, որ դրա հետ ամուսնանա։ Էլ ինչ խնդիրներ կան դատական համակարգում, որոնց մասին կուզեք։ Հիմա ես ասում եմ շատ վատ է, որ այս դատավորները միշտ դատական բարոյթի նկատմամբ հատուկ դատարան է ստեղծվել, այո, խախտվում է յուրաքանչյուր գիտակից խելացի իրավաբանությունից հասկացող մարդ իմ հետ համակարծիք կլինի, խախտվում է արդար դատականության իրավունքը։ Կրկնում եմ, մենք փայլուն դատավորներ ունենք, ոչ բոլորը, բայց ումը որ ես սիրում եմ, ինձ թվում է յուրաքանչյուր գիտակից խելացի մարդ ինձ հետ համամիտ կլինի։ Մենք այսօր չենք կարողանում մեր իրավունքները պաշտպանենք, դատական պաշտպանության իրավունք Հայաստանի Հանրապետությունում այլևս գոյություն չունի 290 հոդվածով սահմանված կարգով։ Մարիամ ջան, հետո օրինական ուժի մեջ մտած վճիռ ունեի, Մարիամ ջան, նախորդ իշխանության, եթե իրանք ասում են նախորդ, ինձ համար իշխանությունը մեկ է, որ ես ունեցել եմ, որով ես կարող էի ամբողջ իմ ժառանգական գույքը հետ բերեի։ Օրինական ուժի մեջ մտած վճիռ, կնքված դատարանի կնիքով եւ պատկերացնում եք քննիչ Տիգրան Մուրադյանը վերաքննիչ բանը քաղաքացիական դատարանի դատավոր Նորա Կարապետյանի հետ հանցավոր համաձայնության գալով նա բեկանել է տալիս նույնիսկ օրինական ուժի մեջ մտած վճիռը արդեն իսկ ժամկետ չունենալով ոչ մի օրինական հիմք արկա է եւ վերաքննիչ բողոքը բովանդակությունը, որը վերաբերվում է նոտարական գործողությունները ոչ իրավաչափ ճանաչելու ժառանգական գույքից, մեծ հսկայական ժառանգական գույքից ինձ զրկելուն։ Ես հրաշալի վճիռ ունեի, որով դատարանը որոշել էր, որ նոտարական գործողությունները ոչ իրավաչափ ճանաչել, տրված ժառանգության վկայագիրը անբավեր ճանաչել, սեփականություն, որպես հետևանք սեփականության իրավունքը անբավեր ճանաչել։ Եվ վերաքննիչ քաղաքացիական դատարանի դատավոր Նորա Կարապետյանը, որ ամբողջ դատական համակարգում կարող եմ ասել, դրան վաղուց եմ ճանաչում, դեռ Վճռաբեկ դատարանում էր աշխատում, հարգանք չունեցող ու շատ ագրեսիվ, շատ վատ անձնավորություն, հա, բեկանում է դա, բավարարելով նոտարի բողոքը։ Նոտարը, որը 5 տարի շարունակ ոչ մի դատական նիստիսյուն գործոց չի ներկայացել, ուղղակի սա պայմանավորվածություն էր, առանց հիմք ունենալու, բեկանում է, եւ որի որոշման դեմ ես Վճռաբեկ բողոք եմ տանում, Վճռաբեկ բողոքս բավարարվում է, բեկանվում եւ գալիս է նոր քննության, եւ Նորա Կարապետյանի ցուցումով եւ նրա միջնորդությամբ մակագրվում է Մարգարիտա Հարթենյանին, որքանով տեղյակ եմ, դրանք շատ մտերիմ ընկերուհիներ են, եւ պատկերացնում եք օրինական ուժի մեջ մտած վճռի դեպքում վերջին դատական ակտ է կայացվում, մերժվում է իմ հայցը, որը 2015 թվականին է կայացվել եւ 2020 թվականին նման որոշում է կայացվում։ Եվ սա տեղի է ունենում այո, այս նոր իշխանության ժամանակ, երբ ԲԴԽ-ի նախագահ է լինում բանը Ջանգիրյանը, եւ ասեմ իմանաք, եւ Ջանգիրյանի օրոք այս Նորա Կարապետյանը նշանակվում է վերաքննիչ քաղաքացիական դատարանի նախագահ, ինքը շատ վատ անձնավորություն է, շատ ագրեսիվ, շատ հանցավոր է, սա հանցագործություն է, դատական անձի նկատմամբ ուղղված եւ արդարադատության դեմ ուղղված հանցագործություն է, քրեական օրենսգրքի 352 հոդվածով սահմանված։ Մարիամ ջան, ես ծույնի վերաբերյալ բոլոր փաստերով, հիմա էլ կա այդ փաստերը, ես արդարադատության նախարարին դիմում եմ ներկայացնում, հաղորդում եմ
նոր նախարարին, այս ոնց Անդրասյանին, հա, որ տենց ամպագորգոր խոսում է, ինչպես նաև ես ԲԴԽ-ի նախագահին եմ գրում, ոչ մի ընթացք, անգամ կարգապահական պատասխանատվության ենթարկելու վարույթ չեն հարուցում։ Իրանք անում են այն դատավորի նկատմամբ, դատավորն է, որ իրանց պետք է, բայց մարդը բացարձակ հանցագործություն է կատարում եւ ոչ մի պատասխանատվության չի ենթարկվում եւ ոչ մի իմ դիմումին ընթացք չի տրվում, անգամ հաղորդում եմ ներկայացնում ազգային անվտանգության ծառայություն, գլխավոր դատախազին, ոչ մի ընթացք չի տրվում, ինձ պատճառվել է գույքային էական մեծ վնաս, դատավորները կատարել են բացարձակ հանցագործություն։ Սա է իրաց, այդ որ ասում են դատավորին բերում են կարգապահական պատասխանատվության են ենթարկում, դա էլ թատրոն է։ Մենք տեսնում ենք ինչ դատավորների են Հա, ինչ դատավորների են, ես դրա համար դա շատ եմ ուզում, էլի, որպեսզի մանրամասնեմ, փաստերը կան տառ, Մարիամ ջան, երբ պետք լինի, ես կարող եմ դա բերել, ապացուցել, հիմնավորել։ Իսկ մի օրինական ուժի մեջ մտած վճիռը քաղաքացիական դատավարության 14-րդ հոդվածով դա պարտադիր է բոլոր հիմնարկների, բոլոր իրավաբանական անձանց, բոլոր ատյանների համար։ Մինչդեռ Նորա Կարապետյանը չունենալով ոչ նոր Երևան եկած հանգամանք, ոչ նոր հանգամանք, նա բեկանում է դեռ ժամկետ անց, օրինական ուժի մեջ մտնելու դեռ ժամկետ անց է։ Դրան ամիջապես չէ, դեռ ժամկետ անց իր ցանկությամբ։ Եվ ես դատավորը փոխանակ անգամ կարգապահական վարույթ չեն հարուցում, եւ փոխանակ պատասխանատվության ենթարկվի, այս իշխանության ժամանակ նշանակվում էր Վերաքննիչ քաղաքացիական դատարանի նախագահ եւ հիմա չգիտեմ ինչ պատճառներով հրաժարական ատվել դուրս է եկել եւ այսօր նրա ցուցումով ես չեմ կարողանում Վերաքննիչ քաղաքացիական դատարան որևէ հայց ներկայացնեմ։ Նույնիսկ ընդեղից որոշումներ, որ ուղարկում են գրասենյակներից, ծրարը բացում եմ սպիտակ թղթեր, ինչպես նաեւ Վերաքննիչ քրեական դատարանի գրասենյակից սպիտակ թղթեր, գնում եմ ասում եմ դուք ինչի եք ինձ սպիտակ թղթեր, ինձ են բանանում, իմ դեմ է, թե այդտենց չի սենց ընենց եւ այլը, ամեն ինչ անում են, բա միթե անգամ այդ գրասենյակային աշխատողներին հնարավոր չէր աշխատանքից ազատել։ Այս ժողովուրդը ոտքի կանգնեց ամբողջ արատավորված հանցավոր ռեժիմի դեմ, արժեքային համակարգ չունեցող մարդիկ այսօր պետական համակարգում աշխատում են։ Եթե դու ոչ մեկին պետքա չհանեիր գործից, ինչի համար դու մեզ հանեցիր փողոց, վատամարդ սարքեցիր մեզ, մեկս մյուսի դեմ հանեցիր, ինչի համար, սևերի, սպիտակների վերածեցիր ամբողջ երկիրը, թե 10 միլիոն հայը պարտական են, որ իրան եւ իր ընտանիքի բարգավաճման համար, իրանց բուրժուական կայֆերի համար, իրանց թայպայի համար, որ նստեն ու բայել են, ինչի համար։ Թող ով ինչ ուզում անի, ինչի համար, այս աստիճանի խեղաթյուրված, սա ստի ու կեղծիկի, սենց չգիտեմ, էսի խեղա փոխություն էր, բառ չեմ գտնում Մեսրոպյան բառարշավում, որ ասեմ, որ իմ սիրտը հանգստանա, Մարիամ ջան։ Ձեր անելիքները որոնք են լինելու հետագայում։ Բա ես հիմա Մարիամ ջան, պետքա պատրաստվեմ, ես արդեն որոշել եմ պայքարեմ եւ հասնել նրան, որ այս իշխանությունը իրանց ղեկավարի հետ միասին հրաժարական տան։ Ասեմ խայտարակ քնչական համակարգ ունենք։ Երեք ինձ զանգում եւ ասում են, ես այդ ցույց գործով դժողի ներկայացուցիչ եմ, նոտար Նունե Սարգսյանը մի հանցագործ նոտար է, իմ գործերով իրոք։ Եվ այդ նոտարի վերաբերյալ ապացույցներ ենք ներկայացնում արդարադատության այդ նախարար Անդրասյանին, անգամ սրան պատասխանատվության չի ենթարկում։ Նույն հանցագործ նոտարներից է Մանուկյան Մարինեն, որը նստում է Բայրոն 6 հասցեում, որը ժառանգություն է բացում, քաչ տեղյակ լինելով, որ ժառանգը գոյություն ունի, այս մարդուն զրկում է իր ժառանգական գույքից։ Քրեական գործ է հարուցում եւ երեք քնիչ էին զանգում ասում է, ես ուսին գործով դժողի ներկայացուցիչ եմ, որ այդ գործը կարճվում է։ Մարինե Մանուկյանը դա այնպիսի հանցավոր կերպար է եւ անպատիժ են եւ Նունե Սարգսյանը եւ Մարինե Մանուկյանը։ Ես այդ բոլոր հարուցված գործերի պատճենները ներկայացրել եմ արդարադատության նախարարին դեռ 2 տարի առաջ, բայց միջև ոչ մի պատասխանատվության չեն ենթարկում։ Իրանց ինչ պետք է, իրանք դա էլ անում են, Մարիամ ջան, արդեն դա ակնհայտ է, դա տեսանելի է։ Ինչ պայքար եք մղել։
Ես պետք է պայքարեմ եւ լրատվամիջոցներով, եւ իմ ակցիաներով, եւ տեսնում եք հիմա էլ ասենք ինչքան շատ տուրիստներ կան մեր երկրում, հա, ինչի իմ խոսքը իրանց շատ հասանելի եղել, մեկ-մեկից մոտիկանում եւ ասում են, «Вай, вас забутнели», օրինակ 2 օր առաջ Կասկադում, ասում вы меня откуда знаете? Вай, мы вас по видео видели, как хорошо вы говорите, у вас революция тогда, ասի нет, у нас революция не было, եւ իրանց ես բացատրում եմ, որ մենք խաբվել ենք, я говорю, что это был обман, это был, всех людей обманули, и они пришли в власти. Я их хорошо, прекрасно, հիմա ես այդպես, ամեն մեկս մեր մասով, Մարիամ ջան, մեր չափով, պետք է պայքարենք, որ իրոք այս իշխանությունը պետք է գնա, եւ քննչական համակարգ, եւ դատախազություն, եւ ոստիկանություն, վերջինս խնդրեմ ինձ մոտ Սույն գործի շրջանակներում թիվ 139-81-21 գործի շրջանակներում անձը, որի ներկայացուցիչի ես եմ, ուրեմն քննիչը ակնհայտ կեղծ դիմում է կազմել, սույն անձը գտնվում է Մոսկվայում, ակնհայտ կեղծ դիմում է կազմել եւ մտցրել քրեական գործի մեջ, թե իբրև Ալեքսանդր Խոյեցյանը չի առարկում, որ իր նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվի ոչ արդարացման ցանկացած հիմքով, մինչդեռ Ալեքսանդր Խոյեցյանը սույն գործով դուժող է եւ այս սպառնալիքը կազմել դրել են, որպեսզի Ալեքսանդր Խոյեցյանին սպառնան, ինքը շատ կիրթ արիստոկրատ անձնավորություն է եւ կարողանան Ալեքսանդր Խոյեցյանի ձեռքից խլել իրեն սեփականությունը։ Հիմա այդ process-ը գնում է։ Թող լսի Փաշինյան Նիկոլը։ Եվ անում են քրեականի բարձրաստիճան պաշտոնատար անձիկ, որպեսզի խլեն Ալեքսանդր Խոյեցյանին պատկանող սեփականությունը։ Ըստ ես չգիտի Նիկոլ Փաշինյանը համակարգում ինչ վիճակ է։ Ես դրան էի ուզում անդրադառնայի։ Նույնը իմ վերաբերյալ ակնհայտ սուտ տեղեկություններ են գրել ոստիկանության ինֆորմացիոն կենտրոնում։ Ակնհայտ սուտ, որի վերաբերյալ ես հաղորդում եմ տալի, հաղորդման ընթաց չկա։ Գնում է դատարան գալիս է այնտեղ Նիկոլ Փաշինյան։ Ինչ Նիկոլ Փաշինյան, գալիս է այնտեղ մի հակակոռուպցիոն կոմիտեի վերահսկողության կոմիտեում այդ օրինականության վերահսկողության վարչության պետի տեղակալ եւ այլ մի հատ աղջիկ որ նայում ես ոչ իրավաբանության հետ աղերս ունի ոչ դաստիարակություն ունի ոչ մակարդակ ունի ոչ մարդու տեսակ է եւ դա աշխատում է գլխավոր դատախազությունում նման ըստ բարերի համադասության կարևորագույն վարչության պետի տեղակալ Սենց բան ով ատես է, ես ասեմ իմանաք, այո, բա դուք եկել ես պողպատե մանդատ, օրենքի դիկտատուրա, հա, դու տեղյակ չես քո այս համակարգում ինչ է կատարվում, հա, But դու մեկը չկա որ մի նորմալ լինի անտանելի ոստիկանություն հետաքննություն բացարձակ գոյություն չունի ցինիզմի աստիճան հետաքննիչներ են աշխատում ամբողջ կենտրոնի հետաքննությունը շինգավիտի հետաքննությունը օրենքից գաղափար չունեն զուբրի տարած մի երկու գործընթաց գիտեն սրանից հետո այդ ու այդպես հաղորդում ես տալի նույնիսկ իմ հաղորդման շրջանակներում ինձանից բացատրություն չեն վերցնում որոշում չեն ուղարկում պատկերացնում եք եւ այս Այս երկրի ղեկավարն է Ինչ ունեք ասելու Նիկոլ Փաշինյանին ամփոփելով մեր զրույցը Ես ամփոփելով իմ միտքը շատ կիսատ էր դա ես կգամ Հա ես այո ես փաստերով եմ խոսում ամեն մի խոսքս իրականությանը համապատասխան է պատասխանատու եմ իմ բառերի համար Մարիամ ջան եւ այո եւ խոսքս ուղղելով եւ ես արատավորված պետական համակարգին որ ես չգիտեմ նա գիշատիչներ են սկի գիշատիչ գազանա այսքան ոնց ասեմ այլանդակ կարգերի բարքերի տեր չի ինչեր են կոնկրետ իմ նկատմամբ Հա հիմա խոսքս ամփոփելով Մարիամ ջան ես ուզում եմ դիմել Նիկոլ Փաշինյանին եւ կխնդրեմ պարոն Փաշինյանը ընդհանրապես ինքը երկիրը ղեկավարելու հասկանում եք ատրիբուտներ չունի նրա մոտ 0% պետական մտածելակերպ պատասխանատվության զգացումի բացակայություն պարտավորվածության զգացում եւ կխնդրեի որպեսզի ինքը արժանապատիվ ձևով թողնի հեռանա մենք բազում ճակատագրական հարցեր ունենք լուծելու մենք ոտքի ենք կանգնել
ամբողջ արատավորված համակարգից ձերբազատվելու, բայց այսօր մենք տուժվում ենք, մենք արատավորվում ենք, մեզ ապօրինի մեղադրանքներ են առաջադրում, ապօրինի մեղադրական եզրակացություններ են ուղարկում դատարանները, դատական համակարգը չեն կարողանում շփվել։ Եթե մի մարդ ինքը այս երկրի ղեկավարն է եւ չի կարողանում որևէ ատյանում կարգի հրավիրի, նշանակում է ինքը ղեկավարելու դիրք չունի։ Ես այո կխնդրեմ իրեն, նույնիսկ կաղերսեմ իրեն, չեմ զլանա, կաղերսեմ իրեն, որ ինքը թողնի արժանապատիվ հեռանա։ Մենք ժամանակ չունենք, մենք հասուն տարիք ունենք, մենք բազում հարցեր ունենք լուծելու։ Թող արժանապատիվ թողնի հեռանա, կգա նոր ղեկավար, ես հույսով եւ հավատով եմ, որ վերջապես մի նորմալ մարդ կգա, երկրի ղեկավար, հա, այս համակարգից մենք կձերբազատենք միջև գրասենյակային այլանդակ կարգեր ու բարգերը, դատական կարգադրիչները։ Եթե մի երկրի ղեկավար չի կարողանում անգամ դատական կարգադրիչին կարգի հրավիրի, բազում անգամ ես Ջանգիրանին դիմում եմ, ասում տեսա խցիկները հանեք, տեսեք ով է ճիշտ, ով է սխալ, բացարձակապես թքած ունի։ Եվ ով է Ջանգիրյանը, որ դառա ԲԴԽ-ի նախագահ։ Մենք բոլորը շատ լավ գիտենք, հասուն տարիք ունենք, որ Ջանգիրյան անուն ազգանունը դա հասարակության նախկինների հետ բոլոր գործողություններով կապ ունեցող մարդ, հա, եւ ինքը հասարակության մեջ հայտնի է որպես բացասական կերպար, որպես վատ մարդ։ Հասկանում եք, եւ այդ մարդուն դնել ԲԴԽ-ի նախագահ, դա եւս արդարադատության դեմ ուղղված հանցագործություն է։ Շնորհակալություն Ձեզ շնորհակալություն, մենք առիթ կունենանք էլի ձեզ հետ։ Շատ շնորհակալ եմ, ես կներկայանամ փաստերով, ապացույցներով, եւ պետք է մեր պայքարը հետեւողական լինի, այլևս դիմանալ հնարավոր չի, մենք էլ ունենք խնդիրներ, հարցեր, ճակատագրական հարցեր, որպեսզի լուծենք։ Մարդկանց ապօրինի գործողությունների հետևանքով այսպիսի որոշում են կայացնում։ Ես չգիտեմ, ես այսօր դատական նիստերի չեմ կարողանում մասնակցել։ Շնորհակալ